Պետեկամուտների կոմիտեն հրապարակել է 2018 թվականի խոշոր 1000 հարկատուների ցանկը։ Այն գլխավորում է Grand Tobacco-ն։ Ընկերությունը վերջին տարիներին երբեք առաջինը չի եղել, կոմիտեից պարզաբանում են նախորդ տարիների հետ համեմատությունը սխալ է, մեթոդոլոգիա է փոխվել։ Եթե հաշվարկն արվեր նախկինի նման, խոշոր հարկատուն հանքարդյունաբերող ընկերություն կլիներ։ Մինչ տնտեսագետներն ու իշխանական պատգամավորները ոգևորված արձանագրում են, որ վերջին տարիներին առաջին անգամ տարվա խոշորագույն հարկատուն մշակող արդյունաբերական ոլորտից է, խոսքը Grand Tobacco ընկերության մասին է, պետեկամուտների կոմիտեից հստակեցնում են։ 2018 թվականին նոր հարկային օրենսգրքի փոփոխության և ընդհանուր գանձապետական հաշիվ գաղափարի ներմուծմամբ պայմանավորված խոշոր հարկատուների ցուցակի ամփոփման մեթոդոլոգիան փոփոխության է ենթարկվել և նախորդ տարվա ցուցանիշների հետ համեմատությունը սխալ է։ Պետեկամուտների կոմիտեի փոխնախագահ Ռաֆիկ Մաշադյանը բացատրում է մեխանիզմն ու հստակեցնում 2018-ի ամենախոշոր հարկ վճարողը հանքարդյունաբերող ընկերություն է։ Ասենք 17 թվականին կազմակերպությունը վճարել է 10 միլիոն դրամ, ինքը անկախ նրանից հաշվարկով ներկայացրել է 1 միլիոն թե 10 միլիոն, այդ 10 միլիոն դրամը համարվել է բյուջետային եկամուտ։ 18 թվականի նույն պատկերը ունենք, կազմակերպությունը միասնական հաշվին վճարել է 10 միլիոն դրամ, սակայն հաշվարկով ներկայացրել է վճարման ենթակա 1 միլիոն դրամ։ 18 թվականի համար բյուջետային եկամուտը կհամարվեր 1 միլիոն դրամը։ Սա է տարբերությունը հաշվառման 2018 թվականի ամենախոշոր հարկ վճարողը, դա Զանգեզուրի պղնձամոլի դենային կոմբինատն է, նրա վճարումները կազմել են ավելի քան 51 միլիարդ, նախորդ տարվա մոտ 19 միլիարդ դրամի փոխարեն։ Սա ամենաբարձր աճ արձանագրած մեր կազմակերպությունն է հարկերի վճարման առումով։ Նախորդ տարի կազմակերպությունը զբաղեցրել է 5-րդ հորիզոնականը։ Երկրորդ տեղում Grand Tobacco կազմակերպությունն է, որի հարկերի վճարումը 18 թվականին ավելացել է ավելի քան 7.6 միլիարդով։ Կազմակերպությունը նախորդ տարի ևս զբաղեցրել է 2-րդ հորիզոնականը։ Եվ 3-րդ տեղում է Gazprom Armenia-ն, որը 2017 թվականին զբաղեցրել է առաջին հորիզոնականը, այս կազմակերպության մոտ հարկերի վճարումը ավելացել է մոտավորապես 300 միլիոն դրամով։ Նախ սա համադրելի ցուցանիշներ ներկայացնելու համար է։ Ընդհանուր առմամբ 2017 թվականի համեմատ առաջին խոշոր 10 հարկ վճարողների ցանկում տեղի ունեցել ընդամենը 1 փոփոխություն։ Հայաստանի էլեկտրական ցանցերը նախորդ տարի զբաղեցնում էր 3-րդ հորիզոնականը և 2018 թվականին շուրջ 11.5 միլիարդ դրամ պակաս հարկ վճարելով հայտնվել է 13-րդ հորիզոնականում։ Այսպիսով 2017 թվականի համեմատ խոշոր հարկատուների վճարած հարկերն աճել են ավելի քան 14%-ով։ Ցուցանիշը տնտեսական աճի և ստվերի կրճատման արդյունք է։